պետք է կյանքում ոնց որ դե պարզ է, ասենք, ինչ որ չափի մեջ, բայց այդքան չպետք է խորանաս, լսողը էս ես կմտածի, Չպիտի, այդ չի կարա լավ բանի բերի, հաստատ։ Հա, եթե ընկնում ես տես բաների հետևից, օրինակ ես իմ մասին ասեմ, էլի, ասենք իմ շրջապատի մեջ մոտ մի քիչ մոտ ու մի քիչ մոտ խոսքի չկա ոչ մի երաժիշտ, տենց հաշվենք, էլի, սա ուրիշ կոնտինգենտ է։ Ասենք որ խորանամ, ասենք այդ, ասենք, չգիտեմ, Պողոսը, օրինակ, այս տեքստը լսելով ինչ կմտածի, իրա вообще իրա հետ կապ չունի էդի։ 100% այդ տեքստը չեմ գրի, բայց իրականում ջոգում պիտի դու այդ ոնց որ դու թելադրես, ոչ թե սպասես քեզ թելադրեն, էլի։ Այդ թելադրելու պահը շատ հետաքրքիր որտեղ դու ես ոնց որ դու ես ստեղծագործողը, էլի, ոչ Պետք է ինքդ քո հետ մնաս անպայման, որ մենակ քո հետ աշխատես։ Չնայած մի քիչ սենց բաներ կան, օրինակ ես գրելուց, տեքստ գրելուց, ես ոչ թե պատկերացնում եմ ինչ կկարդան, այլ ես ունեմ մի հատ կերպար մարդու, որը ես պատկերացնում եմ, որ ինքը կկարդա։ Մի հոգու համար եմ գրում, ջոկի։ Ու ոնց որ ինքը իմ համար դառել արդեն տարիների ընթացքում այդ կերպարը ցած գլխումս արդեն ցած զարգացել, ձևավորվել է, այդ իմ կարդացողն է, իմ ընթերցողն է, ու ես արդեն ինքը որպես պլանկա է իմ, ինքը ինչ կմտածեր, ինքը ինչ կասեր, սենց բան եմ։ Բայց այդ քեզ տուպիկի մեջ չի գցում։ Օրինակ ինձ կգցեր ապե։ Հա, ինձ էլ էլի երևի։ Չէ, ոնց որ ես շատ ինքը ոնց տարիների ընթացքում այդ կերպարը ինքը ես եմ մեկը։ Այդ իմ մեջի կրիտիկն է։ Կարող ես բան անես, անընդհատ դեֆորմացնես, փոխես, ոնց քեզ պետքա ծռես իրան այդ կերպարին, հա։ Դե չէ, ես չեմ ուղղորդում այդ։ Ուղղակի տենց ինչ-որ բան կա, բաժանում կա, որ ես ինձ որպես գրող եմ պատկերացնում ու որպես ընթերցող եմ պատկերացնում։ Տենց է ստացվում էլի էֆեկտիվորեն, բայց այդ տարբեր պերսոնաժներ են, որտեվ այն ընթերցողը ուրիշ մարդու հիման վրա է հավաքած։ Պրոստը գիտես ինչը նկատի ունեմ, նայ, օրինակ վերցնենք Սենչոյին, ինքը underground rap է արել։ Հա։ Ինքը այդ կերպարից դուրս չեկավ տենց էլ, մնաց underground rap-ի մեջ, էլի։ Ոնց որ ես իրան տենց եմ հիշում։ Ինքը եթե ինչ-որ բան անում է։ Չէ, հիմա չի անում, բայց եթե օրերից մի օր անի, օրինակի համար, չգիտեմ, ավելի մի քիչ, в общем, ուրիշ ստիլով անի, ես չեմ հասկանա իրան, էլի, ոնց որ, որտեվ ինքը տարել է դրան տարիներով, էլի, ոնց որ։ Հա, հա, այդ է կա, այդ է կա։ Կարող է։ Այդ է կա, բայց օրինակ բանը, այդ քո ասածը հիմա Բաստան չէ, քանի բան ունի։ Հա, էլի Բաստան, Ագանո, այնտեղ ինքը օրինակ այդ պահը ինքը չոթքի ճիշտ բանը արեց այդ առումով, որ ինքը տենց սաղ հարցերի պատասխանը այդ պրոյեկտներով ունի։ Դու չունես, չէ, տենց։ Ես չունեմ, գիտես խի չունեմ ես տենց այդ հարցը, ես չունեմ այն առումով, որովհետև խոսքի вообще ջոգի ցկած ունեմ։